Հեմոդիալիզ, ի՞նչ է այն, ում է ցուցված, ի՞նչ բարդություններ ունի և ի՞նչ բարդություններ կարող են զարգանալ հեմոդիալիզից հրաժարվելու դեպքում, ինչու է անհրաժեշտ բուժմանը զուգահեռ խստորեն պահպանել սննդակարգը և թե ինչու հեմոդիալիզի բուժման լավագույն արդյունքը գրանցելու համար պետք է դիմել հենց Աստղիկ բժշկական կենտրոն, բժշկի մոտ ներկայացրել է Աստղիկ բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի ղեկավար Արթուր Սաֆարյանը. Այս բաժանմունքը նա սկսել է աշխատել 11 թվականի հունվարից, բացվել ենք 21 հիվանդով և այսօրվա դրությամբ արդեն ունենք 300 հիվանդ։ Բաժանմունքը կահավորված է սարքավորումներով թվով 50, հիմնակ այստեղ, որը հնարավորություն է տալիս 3 հերթափոխով օրը մեջ սպասարկել 300 հիվանդ։ Հիմա մոտ այդքան մենք ունենք, մասնաճյուղ վիրաբույժության ինստիտուտում, Միկալյանի անվան, և ունենք մասնաճյուղ Ստեփանավան քաղաքում, սարքորմը թող 8 ունեն, առայժմ ունենք 20 հիվանդ, բայց ես հույսով եմ, որ այն հիվանդները, որոնք կարիք կունենան այդ ռեգիոնում, Աշիրում, Ստեփանավանի շուրջ գյուղակարգ եւ այլն, հնարավորություն կունենան օգտվելու ընդդեմի կենտրոնից, որտեվ ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկած էր Վանաձորի ուժ կենտրոնի վրա, հիմա արդեն ինչ-որ չափով մենք կարող ենք ընդդեմ սպասարկել մոտ արդեն 40-45 հիվանդ։ Առհասարակ վերջին շրջանում կատարածված տեսակետ և այդ մասին փաստում են հիվանդները, որ հեմոդիալիզի կարիք ունեցող հիվանդների թիվը շատացել է, սա ինչով եք պայմանավորում, հիվանդությունն է երիտասարդացել, թե ախտորոշման մեթոդներն են առավել, այսպես ասած, խնդիրը վերհանում։ Հիվանդությունները շատ տարբեր են, որոնք բերում են երիկամային ծայրահեղ, տերմինալ անբավարարության և արդեն կարիք է առաջանում դիալիզային բուժման, ինչպես որ խոսալ նրանց երիտասարդացման մասին, ինչքանով է, օրինակ, շաքարային դիաբետը երիտասարդաց, դա կասեն էնդոկրինոլոգն է, ինչքանով է պարբերական հիվանդությունը, որը լինում է բնածին և հետագալի շատ փոքր հասակում, շատ արագ առաջացնում ամելոիդոս, այդտեղ երիտասարդանալու մասին չի խոսքը, իմ կարծիքով մարդիկ ավելի շատ են սկսել ուշադրություն դարձնել իրենց առողջական վիճակին, դիագնոստիկայի հասանելիությունը ոչ միայն Երևանում, այլ հանրապետությունը դարձել ավելի ձյուրին, և մարդիկ ավելի հաճախ են հայտնաբերում, ավելի վաղ են հայտնաբերում իրենց հիվանդությունները, ցավոք սրտի երիկամի պարագայում, քանի որ չի լինում ցավ, եթե չկա քարային հիվանդություն, վիզակարային հիվանդություն, եթե չկա բորբոքային հիվանդություն, այլ զուտ իմունային համակարգի աուտոիմուն հիվանդություններ են, ինչպես նեֆրիտն է, նեֆրոզն է, դրանք բերում են արդեն կլինիկական պատկերի շատ հաճախ բարձրթուղի վիճակում արդեն, որ հիվանդումով սկսում են ուրիշ տեսակի գանգեր, թուլություն, ուշադրության ցրվածություն, ապաթիկ վիճակ, գալիս են հետազոտման և կամ կարող ուղղակի ուրիշ պատճառով գնան որևէ հետազոտության և հանկարծակի հայտնաբերվի, որ շատ բարձր թվեր ունեն ազոտային արգասիքների։ Դոկտոր, իսկ ունեք վիճակագրություն կամ ինչ է փաստում ձեր գործունեությունը, առավել շատ դիալիզի կարիք ունեն այսօր կանայք, թե տղամարդիկ։ Ինչպես եվ, եթե դա չի վերաբերվում սեռական տարբերություններին, տղամարդկանց մոտ ավելի հաճախ են հանդիպում հիվանդություններ, կանանց մոտ, բայց այդտենց վիճակագրություն, թե դիալիզի որ սեռի պատկանող պացիենտներն են ավելի հաճախ ասում, այդտենց չունենք, մի մոտ հավասար են համարյատ։ Դոկտոր, եթե նախկինում խոսում ենք դիալիզի մասին, մարդկանց մոտ առաջին զգացողությունները վախն ու տագնապն էին, բայց կամաց-կամաց կարծես, թե այդ կարծրատիպը կոտրվել է, ինչն է նպաստել այդ կարծրատիպի կոտրմանը։ Ժամանակին մարդիկ, որոնք որ
խորհրդային միության ժամանակ են շփվել առաջի անգամ դիալիզի հետ, որը կար միայն վիրաբույժության ինստիտուտում, Միքայելյանի անվան, դա իհարկե առաջացնում էր սարսափ։ Զարգացել է ամեն ինչ, այդ թվում և դիալիզը։ Եվ երբ որ սպիտակի երկրաշարժից հետո Հայաստանը բավականին մեծ քանակի սարքեր ստացավ արհեստական երիկամին, բնականաբար և պահանջարկներ շատ, և հիշողություն կար այդ վատ սարսափելի պրոցեդուրայից ժամանակվա, կամաց-կամաց այդ վախը սկսեց փարատվել։ Սարքերն էին ավելի լավ, ավելի ժամանակակից։ Իհարկե մեծ մասը դրանց, եթե ոչ ամբողջովին, աշխատած վիճակում էին հասնում ստեղ, բայց մեզ դա էլ էր բավարար այդ օրվա հոգսերը հոգալու համար և առաջ գնալու համար։ Մինչև 2000 թիվը գործում էր ացետատային դիալիզը, որը իհարկե այդքան բարենպաստ չէր երկարակացության և կյանքի տևողության առումով։ 2001 թվից մենք անցանք բիկարբոնատային դիալիզի, որը որ շատ լավ կորեկցում էր և աղահիմնային բալանսը, և ջրային բալանսը, և հատկապես թթվահիմնային բալանսը։ Դրա համար մարդկանց մոտ այդ վախը կամաց-կամաց սկսեց նահանջել։ Իհարկե, առաջի պահին, երբ որ հիվանդը տեղեկացվում է, որ իրան արդեն ցուցված է դիալիզ են բուժում, նա մի պահ շոկ է ապրում։ Մեր աշխատանքի մեջ բավականին լուրջ տեղ կա հոգեբանության համար, հոգեբանական ինչ-որ հնարքներ, ինչ-որ համոզելու ձև, օրինակ ծանոթացնում ես մարդկանց հետ, պացիենտների հետ, որոնք տարիներ շարունակ արդեն ընտելացել են դրան և արդեն իրանց կյանքը ուրիշ ձև չեն էլ պատկերացնում։ Երբ որ այդպես մարդկանց հետ շփվում են նորեկ հիվանդը, իրա մոտ ինչ-որ բան փոխվում է, մոտեցումը, քույրերի վերաբերմունքը, որտեւ իրանք են անմիջապես հիվանդ, այդ ամեն օր աշխատում։ Կամաց-կամաց այդ մարդկանց բերում այն բանը, որ ամեն ինչ չի այդպես վատ, ոնց որ ինքը պատկերացնում էր։ Կարելի է ապրել և ինչ-որ բանի համար մարդը ապրում է, չէ՞։ Եվ շարունակել այդ ամեն ինչին և ընտանիքի գլուխը լինել, ընտանիքի մայր լինել, վայելել իրա երեխաներին, իրա թոռներին, ապրում է։ Դա ապրելու միջոցում ենք իրանց զգուշացնում ենք, որ դիալիզը դա վերջնական բուժում չի, դա ապրելու միջոց է։ Դոկտոր, դիալիզ ստացող հիվանդների հարազատները նշում են, որ բուժմանը զուգահեռ նաև փոփոխվում է տվյալ պացիենտի բնավորության գծերը, չգիտեմ, հոգեբանությունը, ինչ է խոսում այս մասով ձեր պրակտիկան։ Անշուշտ փոփոխությունները լինում են։ Նրա համար, որ մինչև վերջ մարդ հասկանա հիվանդի, պացիենտի հոգեբանությունը և նրա հոգեվիճակը, առնվազն պետք է նրա կաշվի մեջ մտնես, հասկանաս դա ինչ։ Այդ մարդիկ դառնում են մի քիչ պահանջատեր, դառնում են մի քիչ էգոիստ։ Միևնույն ժամանակ իրանք մի քիչ ուրիշ ձևի են գնահատում կյանքի արժեքը, դա էլ է հասկանալի։ Իրանք շատ ավելի կյանքին կրճած են։ Ոնց է, մենք 18 տարեկան երեխիկը շատ ավելի հեշտ են կյանքին հրաժեշտ տալիս մարտի դաշտում, չէ՞, ինչա 18 տարեկան երեխիկը գնում որպես զինակոչիկ։ Նրանք կյանքի արժեքը դեռ չգիտեն, մարդը պետք է ապրած լինի, որ դա անա։ Իսկ դիալիզի պացիենտը, դիալիզային բուժում անցնող պացիենտը մի քանի անգամ ավել է նրա մոտ այդ բանը, նա տեսել է ինչ է նշանակում կյանքին կամաց-կամաց հրաժեշտ տալ։ Մեկ էլ տեսնում, որ ապրելու միջոց կա, ոնց կվերաբերվի դրան։ Ամեն մեկի իր ձևի, բայց կա ընդհանրություն, պահանջատիրությունը, էգոիզմը, զարգանում ասես թե այնպես։ Դրա մասին էլ աշխատում ենք, անպայման ընտանիքի անդամներին զգուշացնենք, ասում ենք իրան մի սարքիք մեղ ու իր շուրջ ոտտվեք, թող ինքը ապրի իր բնականոն կյանքով։ Շատ պացիենտներ մեր աշխատում են, պիտանի են իրանց ընտանիքին, իրանց շրջապատին,
մենք ունեցել ենք եւ պաշտոնյաներ, եւ բանվորներ, ունենք վերանորոգման աշխատանքներով զբաղվող հիվանդ, ունենք վարորդություն անող հիվանդ, տաքսիա վարում, ունեցել մարդիկ աշխատում են մնալ սոցիումի մեջ, չդառնալ բեռ ընտանիքի վրա, դա շատ ողջունել է եւ Եվ ստացվում ենք շատ ուրախ ենք լինում։ Ես անպայման ասում եմ, եթե մեր պացիենտը եկել է աշխատող մարդ, ինքը պետք է շարունակի աշխատել։ Ինքը չէ պետք է դուրս ընկնի այդ իր բնականոն կյանքից, հնարավորին չէ։ Դոկտոր, կան պաթոլոգիաներ, որոնց դեպքում դիալիզը հակացուցված է։ Եվ նման պարագայում ինչպես է կարվում։ Ժամանակին կային բացարձակ հակացություններ։ Հիմա կան ուղակի հակացություններ, ես չեմ դրանց անվանի մասնակի կամ հարաբերական։ Այդ ամեն ինչ արտացոլված է մեր ուղեցույցերի մեջ։ Կան վիճակներ, օրինակ հոգեկան հիվանդությունները հանդիսանում են հակացություն, բայց մի պարագայում, երբ որ հոգեբուժը գրում է տեղեկանք, կոնսուլտացիա, որ տվյալ կոնկրետ պացիենտը, անկախ նրա դիագնոզից, չի ներկայացնում վտանգ շրջապատին։ Ես չեմ ճանաչում այդպես հոգեբուժ, որը այդպես պատասխանատու տեղեկանք կտա։ Եվ այդտեղ առաջանում են որոշակի անախորժ վիճակներ։ Իսկ դիալիզը կարող է նպաստել այլ պաթոլոգիաների զարգացմանը կամ այսպես դիալիզային բուժման ընթացքում, օրինակ, շատ հաճախ առաջանում է երկրորդային հիպերպարաթիրոիդոզ, հարվահանաձև գեղձերի գերֆունկցիա, որի ժամանակ մեծ քանակի կալցիումը պակասում է ոսկրային համակարգից, ոսկորները դառնում են փխրուն, առաջանում են պաթոլոգիկ կոտրվածքներ, եւ դա բարդություններից մեկն է դիալիզը։ Դրա ունենք, դա լրացնում ենք որոշակի ցուցանիշից հետո, եթե ավելանում է դա, մեկ, այո, դա դեղորայքային բուժում է նշանակում, որ հիվանդի մոտ նման բարդություն չառաջանա։ Սակավարանությունը պարտադիր զուգակցում է դիալիզային հիվանդների բուժման պրոցեսում։ Դրա համար մենք դա լրացնում ենք էլի դեորեկի տեսքով անպայման։ Երկար դիֆիցիտային անեմիա առաջանում նույնպես, կան, այո, կան բարդություններ, որոնք ու կարելի անվանել անխուսափելի։ Դոկտոր, ուզում եմ խոսենք նաև դիալիզի ընթացքում սննդակարգի մասին, որը, այսպես ասած, բուժման ամենակարևոր բաղադրիչներից մեկն է նաև։ Ինչ սննդակարգ է ենթադրում դիալիզի բուժումը։ Տեսեք, սննդակարգը շատ կարևոր է այն առումով, որ ցանկացած չարաշահում բերում է երկու շատ վտանգավոր վիճակների։ Օրինակ, անկանոն և անզուսպ մրգերի չարաշահումը, մասնավորապես կալիում պարունակող մրգերը, ծիրան, բանան և այլը։ Երբ որ մարդու մոտ առաջանում է հիպերկալիեմիա, այսինքն շատ բարձր ցուցանիշ կալիումի, դա բերում է սրտի կանգի, սրտի ռիթմի խանգարման, դանդաղացման և ի վերջո կանգի, որը պրակտիկորեն չի հնարավոր վերականգնել։ Օրինակ, կան հիվանդներ, բավականին մեծ քանակի հիվանդներ դիալիզային պոպուլյացիայի մեջ, իրենք կազմում են երևիտը 70 և ավել տոկոս, որոնք ունեն անմիզություն։ Երիկամները իրենց հեղուկ արտահանող ֆունկցիան չեն կատարում։ Եվ այդ հիվանդները, պատկերացրեք, ինչքան են դժվարանում, երբ որ պետք է զուսպ, շատ զուսպ վերաբերվել հեղուկի, միայն ջուրը չի, հեղուկ, ցանկացած հեղուկ, որը կուտակվում է։ Եվ ի վերջո դա բերում է սրտոկային անբավարարության, որը կարող է վերջանալ թոքի այտուցով։ Եվ այդտենց հիվանդները, որոնք որ անզուսպ են, այնց մենք դրանց անուններով գիտենք, նույնիսկ գիտենք, որ հեսագալույա ինչ վիճակում։ Մենք հազիվ հասցնում ենք, որտեղ մենք հնարություն ունենք այդ ավել հեղուկը հեռացնել։ Իրանք էլ դա գիտեն։ Եվ սա իրանց հույսը նա է, որ կհասցնեն գան։ Ну, բարեբախտաբար դեռ հաջողվում է, հասցնում են, մենք էլ ենք հասցնում, բայց իրանք, մենք իրանք անվանում անկարգ հիվանդներ, անկարգ պացիենտներ։
Ինչ արած, մեր պացիենտներն են, մեր խաչնա պետք է կրենք։ Դոկտոր ցավոք, երբեմն շատ հաճախ գուցե դուք առերեսում եք, որ ձեր հիվանդները, կորցնում եք ձեր հիվանդներին, և ինչպես եք կարողանում, հաշվի առնելով, որ ընթացքում մի ընտանիք եք դառնում, ինչպես եք կարողանում ամեն անգամ այդ այսպես կորուստը վերապրել ու նոր, այսպես ասած, ուժերով անցնել հաջորդ պացիենտի բուժմանը։ Չթաքցնեմ, որ ցավը դարձա, ասեմ ինչի։ Ես միշտ երբ որ նոր բժիշկ եմ ընդունում աշխատանքի կամ բուժքույր, միշտ զգուշացնում եմ, խուսափեք պացիենտի հետ ունենալ, անձնավորել հարաբերությունները, մտերմանալ, գործից դուրս, աշխատանքից դուրս հարաբերությունը, որովհետև դա չի նպաստում որևէ ձևով լավ ընթացքին, բայց բավականին մեծ բարդությունները հետագայում առաջացում են, ստիկուզ այդ հոգեբանական պահը։ Բուժաշխատողն էլ է մարդ, իր ներվային համակարգով, իր խառնվածքով, եւ լինում է այո, որ այդ կորուստների ժամանակ ծանր են տանում։ Առանցել մեր կյանքում շատ դառնություններ կան, եւ աշխատել միտեղ, որտեղ դու այդ հիվանդի հետ անընդհատ շփվում ես, այդ պացիենտը անընդհատ քո աչքի առաջ նա տարիներ շարունակ, եթե մի քիչ էլ մտերմություն ունես, հետը կորուստը արդեն ընկալում ես ուրիշ ձևով։ Դրանից միշտ զգուշացնում եմ դրա մասին, որ չի կարելի անձնավորել հարաբերությունները, դա ոչ մեկին պետք չի, ոչ այդ պացիենտին է պետք, ոչ բուժաշխատողին է պետք։ Դոկտոր, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն հեմոդիալիզի լավագույն արդյունքը գրանցելու համար։ Գաղտնիքը նրանում է, որ իրանց ամբողջովին սպասարկումը բոլոր տեսակի իրանց բարդությունների, իսկ դրանք քիչ չեն, մենք աշխատում ենք ռեալիզացնել ստեղ։ Մեր սարքավորումները բավականին հաճախ նորանում են, մի տարի չկա, որ մեր մի սրահը լրիվ նոր սարքավորումներով և բարոյապես նոր և ֆիզիկապես նոր համալրվեց, դա չի կարա չնպաստի որակին։ Եվ ամենակարևոր բանը, ինձ հաջողվել է այս տարիների մեջ հավաքել թիմ, նվիրալների թիմ։ Ես հպարտությամբ կարող եմ դա ասել, որ իմ երիտասարդները, բացենց, որ շատ շնորհալի են, գրագետ, շատ նվիրված են, իրանք մի բան էլ չափից ավել ապրում են իրանց պացիենտներով, իրանց հիվանդներով։ Երբևիցե որևէ տրտունջ բան չկա, ամեն մեկ ունի մոտավորապես 50 հիվանդ, պատկերացնում եք ինչ ծանրաբեռնվածությունը, և այդ հիվանդները բոլորը պահանջատեր են, իրանք ունեն հեռախոսային կապ, իմ բժիշկները ունեն իրանց չաթը, որտեղ մեկին պետք է իր հիվանդը գիտի, կոլեգան ստեղ է, չաթով իրան անպայման գրում, այս ինչ բանը պետք է անել, այսինքն հիվանդները չեն մնում օդի մեջ, չեն անտեսվում։ Դժվար է պատկերացնել, որ անդրադ նույնը, բայց հոգնում է, չէ՞ մարդ, բայց սա չեն հոգնում, զանգ նվիրալներ են, և թե դրա համար էլ մարդիկ ձգտում են գալ ստեղ։ Բժշկական կենտրոնի հեմոդիալիզի ծառայության մասնաճյուղը գործում է Ստեփանավան քաղաքում, կարևորելով որակյալ բուժօգնությունը Հայաստանի մարզերի բնակչությանը հասցնելու անհրաժեշտությունը, Աստղիկ բժշկական կենտրոնը նախաձեռնեց մարզերում մասնաճյուղերի բացումը։ Ստեփանավանի մասնաճյուղը ամբողջությամբ համալրված է բարձրակարգ տեխնիկայով, մարզում աշխատում են կենտրոնի պրոֆեսիոնալ մասնագետները, աշխատանքն ամբողջովին համապատասխանեցնելով միջազգային չափորոշիչներին։ Ստեփանավանում մասնաճյուղ ունենալը հնարավորություն է ձեռում դիալիզ ստացող անձանց կազմակերպել հանգիստը Հայաստանի չքնաղագույն վայրերից մեկում, չխաթարելով անհրաժեշտ բուժօգնության գրաֆիկը։
աստղի բժշկական կենտրոն առողջության պահպանման ձեր բանաձևը։